Տեխնիկական խնդիրներ են, առաջինը որ դատական կազմի դատավորներից մեկը գտնվում է դասընթացների, դատավորները պարտադիր դասընթացներ ունեն տարվա մեջ մի քանի շաբաթ, դա մեկ, երկրորդը կարծեմ դեռ շատ տեխնիկական խնդիր կա նաև նարեկին բերելու, բայց դա կապ չունի, քանի որ դատավորը չկա, բնականաբար ոչ տեղի չի կարող ունենալ, հետաձգվել է նոյեմբերի 28-ին։ Նարեկի վիճակը, ինքնազգացողությունը, առողջական վիճակը, հոգեբանական վիճակը ինչպիսին է։ Ինչքան ես գիտեմ, շատ լավ։ Ինչքան հնարավոր է դա։ Իսկ դուք ո՞նց եք գնահատում այս վճռաբեկ բողոքում, նախաձեռնությամբ եղավ, ինչու՞ եք իշ մանրամասնեք նաև դա, որտեղ գիտեք, այս գլխավոր դատախազի պայմաններում դատախազությունը դարձել է անիմաստ վերաքնիչ վճռաբեկ բողոք տանող հիմնար։ Կապ չունի գործի հանգամանքները, կապ չունեն, իրենք անպայման վերաքնիչ վճռաբեկ բողոք են ներկայացնում։ Եթե մի բացառություն կա, ռեստարտի գործով վճռաբեկ բողոք չէին ներկայացրել, նարեկի հետ կապված։ Մնացած ամեն ինչով հիմնավոր անհիմն ենք, որ ներկայացնում ենք։ Ինչ-որ հույս ակնկալիք ունեք, որ վերադասականը ևս կպահպանի նախորդ ակցիայի գայացած որոշումը։ Հույս միշտ ունենք, իհարկե։ Նկատի ունեմ, հիմքերը ինչպիսին եք տեսնում, օրինակ եթե քաղաքական պատվեր չլինի, դատանը կգնա այն ճանապարհով, ինչ որ… Եթե չլիներ քաղաքական պատվեր, գործը առասարակ չէր հարուցվի, հիմա ամեն դեպքում ունենք արդարացման դատական ակտ և բնականը պետք է ամեն ինչ անենք, որ այն մնա ուժի մեջ։ Նպատակը կարծում եք նաև այլևին պարտադիր ճաղերի հետևում տեսնելը։ Այս բողոքի կարող եք կապ չունենալ դրա հետ։